Բարեւեցի իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Newspress AM կայքի հիմնադիր, Ռուպարքևիչ ժպիտ բարեկորցական հիմնադրամի տնօրեն Արիաննա Հովսեփյանին։ Ընդդիկին Հովսեփյան, այս օրերին տեսնում ենք փողոցում ակտիվություն կա, հա, որոշակի ակցիաներ են տեղի ունենում, սակայն հատկանշական է այն, որ պահանջը փոխվել է, հա, քանի կար ընդդիմությունը պահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հիմա փաստաթղթի հրաժարական են պահանջում։ Ինչ կասեք այս գործընթացի մասին։ Նախ ասեմ, որ այս պայքարային պետք է դադար չլիներ, իմ կարծիքով, որը ես դա մի շեշտել եմ։ Իհարկե միանշանակ ուրախանում եմ, այս պայքարը նամանավանդ 3:44 րոպեանոց է, 44 օրվա պատերազմի հիշատակին այդ ճանապարհ փակել է, այդ ամեն ինչը պարզապես ամենացավալին գիտեք որն էր, որ ժողովուրդը, այսպես ասած, արդեն ճակերտների մեջ է, ասված ժողովուրդը, չէր հասկանում, այնտեղ կանայք գոռում էին, հո դուք թուրք չեք, ինչի եք փակում, մարդիկ գոռում էին, աշխատանքից ենք ուշանում, կարդում էի ես այդ ուղիղ լայվերի տակի կոմենտները, պարզապես ես սարսափում էի, լավ, ես բազմաթիվ, ես վերջին շրջանում, ես միշտ շեշտում եմ, մենք հիմա ազգ ենք, թե վերածվել ենք վայրի ցեղի։ Ինչ է նշանակում, մարդիկ դուրս են եկել փողոց պայքարի, յուրաքանչյուր փողոցային պայքարողի, երևի շուտ առաջինը ես եմ այնտեղ կանգնած լինում, իմ համար կապ չունեն, ով ինչականա, ինչական չի, ես այդ ամենը դրել եմ մի կողմ, յուրաքանչյուր ցուցարարի, յուրաքանչյուր հավաքով կազմակերպում է, ես իրենց կողքին կանգնած եմ, բայց այն ինչ որ մենք ականատես ենք լինում, ես ինքս որ ականատես եմ լինում, մարդիկ պարզապես իրենց չի հետաքրքրում, որ արդեն իսկ թուրքը մտել է Երևան։ Երեք տեսակ Գեղարքունիքի մարզում ինչ էր կատարվում։ Մեկ զոհ, երկու վիրավոր, բայց ոչ ոք, դուք լսեցիք ինչ որ մեկը այնտեղի ապրողների, հա, բնակիչները, այդ մարզի բնակիչները, ինչ որ դուրս գան, ասեն, էսի չա կատարվում։ Ոչ, բայց երբ որ ձկան համար իրենց որսի, հա, ձկան համար խնդիր եղավ, դուրս էին եկել, ճանապարհ էին փակում։ Դրա համար իրականում ես շատ ուրախ եմ այս հավաքները, որ կազմակերպվում է, Կարին Տոնոյանն էլ երեկոյան, որ կազմակերպել է, առաջինը ես էլի այնտեղ կանգնած էի, բայց հասկանում եք, դուրս չեն գալիս, նախ դա գալիս է նրանից, որ գրեթե ուղիղ մեկ տարի պարզապես ժողովրդին քայլացրեցին, հավատը կորել է։ Բայց մյուս կողմից էլ ընդունեք, որ ժողովուրդն էլ է, հա, ճիշտ իր տեսակետից ասելով, որ ում հետևից գնանք, հա, որովհետև փողոցում էլ 14-ը խառնվել է իրար և պահանջներն էլ տարաբնույթ են հնչում ու չի հասկացում, ի վերջո ում դեմ ենք պայքարում, որովհետև նույն երեկել էլի մարդիկ կային, որ նախկիններից էին դեռ խոսում։ Գիտեք ոնց, այստեղ միանշանակ համամիտ եմ ձեզ հետ, բայց այստեղ բազմաթիվ անգամ ես իմ Facebook-յան լայվերի ժամանակ եւ թե որտեղ որ հյուրընկալել են ինձ որպես, հա, հյուր խոսելու համար բազմաթիվ անգամ ես դա շեշտել եմ, մեր հայրենիքը մենք կորցնում ենք, մենք հավատացեք, մենք այլևս ասես թե պետականություն չունենք, այստեղ խնդիրը չի դնել նախկին ներկա, մենք սա այն պայթյունավտանգ վիճակն է, որ պետք է բոլորս, ես, դու, նա, բոլորս համախմբվենք այս սատանաների, այս դավաճան տականքներին ոչ թե հեռացնել, այլ իրենց ականջներից բռնել ԱԱՑ-ի պադվալում աբազից սկսած փակել այնտեղ, նորից ժամանակ հասկանանք, լավ, ում ենք մենք տեսնում, ում ենք ուզում, թող երկու ամիս էլ քաոս տիրի մեր երկրում։ Պատերազմից հետո էլ էինք համախմբվել, տեսանք ինչ եղավ, հա, հայրենիքի փրկության շարժում։ Պատերազմից հետո, Հրանտ ջան, եկեք ձեզ ասեմ, ովքերով էինք եւ ինչքանով էինք համախմբված։ Տասնյակ կուսակցություններ էին համախմբվել այն ժամանակ։ Եվ ինչ եղավ։ Երբ որ նոյեմբերի 9-ին ստորագրեց այս կապիտուլյանտը, կապիտուլացիայի ենթարկեց մեր երկիրը, փախած էր բունկերում, վերընգած հարբած լայվ էր անում, հիշում եք, վախասում էր բունկերից, քանի օր փախած էր ինքը, բունկերում պահկված, որևիցե մեկը ինչի իշխանությունը չվերցրեցին իր ձեռքից, այստեղ հարց է առաջանում, ինչու, թողում են, որպեսզի այս կապիտուլյանտը իր սև գործը անի, նոր վերջում բոլորը նստեն, հա, ասենք մեկը Ալե Սիմոնյանի տեղական, Իշխան Սաղաթելյանը, նստի սպիտակ ձյան վրա, գասի, օ, ես եկել եմ, ձեզ փրկեմ, մենք գալիս ենք, դառնանք, ասենք, Երևանի մարզպետ,
Ոչ, սխալվում եք։ Հիմա էլ օնլայն հավաքներ են անում։ Հարգելիներս, այո, ես էլ, մի քանիսն էլ մենք պահանջեցինք, որ պետքա ընդդիմությունը մանդատները վայր դնի։ Բայց մենք չենք ասում ստիպում դրեք, լավ չեք դնում, չեք դնում։ Իրենք էլ ասում են, մենք ամեն րոպե պատրաստ ենք դնել, բայց դա եղանակ չի փոխելու։ Ասում են, բայց ես օրինակ, հա, մի դրեք, իսեր Աստծո, ձեր այդ մանդատից, այդ ազգային ժողովի աթոռից, ձեր այդ կաբինետներից դուրս եկեք, թքած ունեցեք կապիտուլանտի եւ իր այդ, ոնց ասեմ, այդ թայֆեն, որ կա, չգիտես, այնտեղ որ նայում ես դրանց, երևի թե ամեն մարդ իր, ոնց ասեմ, ես չեմ տեսնում ով է տղամարդ, ով է կին, սերական այդ իրենց, բայց կողորոշում չկա, ովքեր են իրենք, թող դուրս գան ընդդիմությունը, հələ թող ընդդիմությունը դուրս գա ազգային ժողովի մոտ կանգնի, լայվ անի, ասի ժողովուրդ հավաքվեք, մենք գրավում ենք ազգային ժողովը, վսյո, պետքա սրանք հեռանան, պետքա պատասխանատվության ենթարկենք, դու դուրս չես գա, ես դուրս չեմ գա, ժողովուրդը դուրս չի գա։ Ինչու չեն անում, ունեք դուք դրա պատասխանը։ Ես չգիտեմ։ Ու ստացվում է, որ մենք հիմա էլ սպասում ենք, որ անպայման Նիկոլ Փաշինյանը հերթական փաստաթուղթ ստորագրի, եւ դրանից հետո նոր սկսենք իրական պայքարը։ Իդեպ ձեզ ասեմ, ինչի եք կարծում, որ նա դեռ նոր պետք է ստորագրի։ Ինչի եք կարծում։ Ես երբ եմ ասել, որ երրորդ թուղթն է ստորագրվել կապիտուլացիայի, եւ ասենք, այս կուտակումները սահմանին, որոնք որ կան, այլ ինֆորմացիաներ ես ունեմ, որը մի քանի օր առաջ իրոք հարորյայի նման պետք է ըստ, հա, իմ աղբյուրների պետք է ինչ-որ բախումներ նորից հրահրեին Ադրբեջանի կողմից, այսպիսին էր, որ որպիսի իջասեն Նիկոլը նորից ստորագրեց, եւս մեկ անգամ նա դավաճան է, ասում են վաղուց ստորագրված է, բախումներ լինի, որ նորից այս պետական դավաճանը, հա, այն որ բոլորիս վախացրել են կապիտուլյան դավաճան, հանկարծ չասեք, օհ, հեսա գան ոչ թե ոստիկանները, այլևս Նիկոլի թվին, մենք դրանց ասում ենք անբավարարված կամ չբավարարված, թուրքին, ոնց ասեմ, սատարող միլիցեք, մեզ որպեսի ճնշում են գործադրում, որ մենք չխոսենք, տուգանքներ, դատեր, լեսկոմ, մենքոմ, հա, բայց ես շեշտում եմ, այո, կապիտուլացիան ով է ստորագրել, Նիկոլ Փաշինյանը, եւ Նիկոլ Փաշինյանն է պետք է բախումներ հրահրի, որպիսի կանգնի նորից, ասի, օ, գիտեք, Սյունիքն էլ եմ տալիս, մնացած բոլոր տարածքներն էլ եմ տալիս, որ զոհեր հանկարծ չլինի, ինչպես արեց Արցախի ժամանակ, ասեց պատերազմը կանգնացրել եմ իբրև թե 44 օր հետո, որպիսի 30,000 կյանքեր ես փրկեմ, սուտ ես ասում, բանակում այդքան 30,000 եղել է։ Այդ դեպքում ինչու ենք մենք պահանջում ինչ-որ փաստաթղթի հրապարակում, եթե անգամ այդ փաստաթուղթը հրապարակվեց ու պարզվեց, որ մեղրի միջանցքը չենք տալիս, բայց այսպես կտոր-կտոր ամեն շաբաթ ինչ-որ դիրքեր ենք կարորագույն զիջելու։ Միանշանակ մենք էլ զինվոր ունենք, ես չեմ ասում որտեղ, մենք էլ ունենք, հավատացեք, շատ բան գիտենք, եւ ես մեկ բան կարող եմ ասել, որ գեներալները, եւ թե Հայաստանի, եւ թե Արցախի, ծախված շներ են, ծախված շներ, գեներալների պագոնները պետք է ասես պոկել, թքել իրենց ճակատին ու դենն ետել, որովհետեւ եւ թե գեներալների միջից, եւ թե սպայական կազմի միջից մի հատ տղա դուրս չեկավ, լավ է, թուրքի մանետն եք զղկտվում, ասենք Ջալալ, քանի երեխեքի գլուխ կերավ, պատերազմից հետո ափալ-թափալ փսակվելա, դուք տեղյակ եք, ամուսնացելա, ասում է Աջափնյակի, հա, ես ձեր տարածքներում, չգիտեմ ձեր այս տարածքն անգնում թե ոչ, վայելում են իրենց մեղրամիսը, բա ուր է սրիկա, ինչի չես խոսում, շեշտում են միշտ, շեշտում են, որ 5000 զոհ միշտ, բայց կապիտուլյանտի թիմ ասում է 3000, դե 50 պլյուս, 50 մինուս չի խանգարում, բայց ոչ, ես դա միշտ շեշտել եմ, մենք ունենք 11753, ես կարող եմ ցույց տալ պաշտոնական թիվը,
միջազգային խոշորագույն լրատվամիջոցի։ Բա ուր են սպայական կազմը, ով է իրենց թույլ տալիս նահանջի, հրաման տալիս ու թույլ չեն տալիս կրակեն։ Կամ ասել գնում են, հասկանում ես, մեր հայ զինվորը կանգնած, զենքը ձեռը թուրքը մոտ, ոնց են կոտրել մեր երեխեքին։ Թուրքը մոտենում է, զենքը գցած, ասում է մեզ մի խփեք, ղրր սուրույի նման գերի են գնում։ Այս ինչ է կատարվում, մեր զինվորը այսպիսին չի եղել։ Մեր զինվորին հասցրեցին Ջալալի նման տական գեներալները, սպայական կազմը, հրամանատարներ, բայց ոչ բոլոր, 1-2 հրամանատար կան, որոնք ես շատ լավ գիտեմ ովքեր, եւ թե Արցախում, եւ թե այստեղ, որոնք մի կտոր հող չեն զիջել, ինչի իրենց չեն հիշում։ Դե հիմա իրենց ամենամեծ անարգանքն այն էր, որ Սուրեն Պապիկյանը դարավ պաշտպանության նախարար։ Ասենք Սուրեն Պապիկյանը, Հրանտ ջան, հələ պատկերացրեք, ում են բերել պաշտպանության նախարար։ Դանակով, որ սպային խփել է, նստած հելած, ինչ որ հանցագործի։ Ոչխարը գողի, որ ըստ շրջանառվող լուրերի Արցախի ոչխարներից գողացել են։ Իր հայրն էլ էսի շտեղ ինչ որ, չասեմ ով, ինչեր ան նվիրել տվել իրենց գյուղում։ Դրած վաճառել են, ես դա բարձրաձայնել եմ։ Ասենք, դուք հասկանում եք, ես դրա համար եմ ասել, Սուրեն Պապիկյանին բերել են պաշտպանության նախարար, այդ ոչխարագողին, այդ նստած հելած, որը անգամ, ուրեմն զենք եկեք, արի միասին բարձրանանք, ասենք հենց զենքով կրակի։ Բերել են իրեն, որ այս կապիտուլյանտը փուռն է տալու, հիշեք, բոլորի փուռն է տալու, նորից մեր երեխեքին մսաղացի տակ են գցելու, վսյո ասեն այս տխմարը, ոչ մի բան ռազմական գործողություններից չի հասկանում, Նիկոլը նորից կկանգնի կասի գերիները բոլորը հանցագործ են, բայց մինչ այդ ասում են, ես իմ Աշոտիկին կտամ, փոխարինեմ բոլոր գերիների հետ։ Սրիկա, որ հանցագործ են գերիները։ Բա էտա, բա հիմա մեր երեխեքը դարձան քո համար հանցագործ։ Տղեդ պիվա ծախող չի, պիվա ծախող չի քրչոտը։ Իդեպ ինչ եղավ, էլ ոնց որ։ Բա թող տանի, գիտեք ոնց, այստեղ հիմա ես ձեզ ասեմ, որովհետև ոչ մի ծնող դուրս չեկավ վերջին գերեվարվածները։ Արդյոք դուք իրական թիվը գիտեք։ Դուք արդեն այն տեսակ տպավորություն ա, որ երևի թե բոլորն ուրախանում են, որ գերի են ընկնում, փող կստանանք, Նիկոլը մեզի փող կտա։ Կամ վախացնում են, կամ ինչից եք վախենում։ Բոլորիդ վախացնում են, այս տեսակ մի լոզունգ ա պատտվում, որ ծնողներին վախացնում են, որ հանկարծ դուրս եկաք, խոսեցիք ձեր երեխաներին, չէ վերադարձնի։ Լավ, գերիների դեպքում էլի ըմբռնումով ենք մոտենում, իսկ զոհվածների ծնողները ինչ ունեն այլևս լռելու, հա, որ ոտքի չեն կանգնում, չեն բարձրաձայնում եւ կարծես թե իրենց սարսափելի է։ Ես կարող եմ ասել սարսափելի է։ Ես պարզապես ապշած եմ։ Ես իրականում ապշած եմ։ Ես չեմ ուզում այդ թեման ցավոտ է, բայց ես պարզապես ապշած եմ։ Միթե 10 միլիոնով պետքա լռեն ու հանգիստ նստեն։ Դուք միթե ծնողները չեն ուզում հասկանան, ինչ պայմաններում իրենց երեխեքին մորթեցին, կոտորեցին, մորթեցին, մսաղացի տակ գցեցին, ինչից են վախենում, մտածում են, հա, էլ կորցնելու բան չունենք, մեր երեխուն կորցրել ենք, ոչ, Եռաբլուրում, ես մեր Արյուս տղեկը պիտի հանգստություն գտնեն, թե չէ, Եռաբլուրում գնալով, ծաղիկ դնելով, ոչ ոքի ցավը չենք մեղմացնի։ Ոչ, մեր տղաների վրեժը մենք պետք է լուծենք, հասկանում եք, որ այդ տղաներին հանգստություն տանք, կոտորել են, ցեղասպանություն են արել, ցեղասպանություն, բայց չգիտես, ես հիշում եմ Սերժ Սարգսյանի ժամանակ, երևի թե կհիշեք, բանակում եթե զոհ էր լինում, որը շատ հազվադեպ եկեք հիշենք հարորյա պատերազմը, Սերժ Սարգսյանը ոնց կանգնացրեց, 70-80 զոհ ունեցան։ Ես միշտ ասել եմ, խոնարհվում եմ ես այդ զոհերի հիշատակին, բայց եկեք հիշենք ծնողներն ինչ էին անում։ Չմոռանանք, որ Սերժ Սարգսյանի օրոք դագաղները վերցնում միշտ մի ջահ։ Ազգային ժողով էին բերում։ Ազգային ժողով, բայց հիմա ասենք, չգիտես, շատ ծնողներ, ես անձամբ եմ լսել, որ ասում են, «Ա, Սերժը լիներ մեզ 3 միլիոն էր տալի, Նիկոլը հիմա 10 միլիոն է տալիս»։
Ծնողներ գիտեմ, այդ 10 միլիոնին գնացել են մեքենային առել, ջիպ, բայց վերև Աստված կա, մեկ ամիսան վթարի է ենթարկվել։ Չի կարելի այդպես։ Իդեպ հենց այս փուլում Սերժ Սարգսյանի դեմ քրեական գործ է հարուցվում, ինչ որ կերպ կապում եք ստեղծված իրավիճակը այս հենց այս փուլում, որ Սիլվա Համբարձումյանը հիշեց, որ կաշառք էր տվել։ Սիլվա Համբարձումյան, ասենք, մեկը լինի, մեկը, ասենք, մեր գլխավոր դատախազություն է, հա, ասենք, լավ, այդքան գումար իրեն որտեղից, լավ, ինչի մենք այդ գումարը չենք աշխատում, պարտքերի տակ ճղված ու ճղվում ենք, մենք ինչի չենք աշխատում, այդ միլիոնները, ում հասնի փող ա տվել Սիլվա Հակոբյանը, ու միլիոններից են խոսում, Սիլվա Հակոբյանը խոսքս հիշեք, թռնելու ա այս երկրից, փախնելու ա, պաբեգա անելուն ա, և այստեղ ես, դուք էլ գիտեք, բոլորն էլ գիտեն, ես ոչ մեկի կողմնակից չեմ, ես արդարության կողմնակից եմ, հասկանում եք, բայց ես իմ Facebook-յան էջում էլ էի գրառում արել, բայց ես հասկացա, որ շատ շատերին դուրս չի գալիս, դուրս չեկավ իմ գրառումը, խոսքս հիշեք, այս ամենի միջից մաքուր տղեն Սև Սարգսյանն ա դուրս գալու, դուք այս օրը հիշեք, իսկ հիմա եթե ուզում են գլխի սարքեն մեղադրյալ, այս կոմիտ լոլոներ, կապիկություններ, ես վստահ եմ, Սերժ Սարգսյանը տղեն ա, ոչ նստելուց ա վախենում, ոչ ես կոմ, ոչ են կոմ, բայց ես էլի եմ շեշտում, ամեն օր, ժամ առ ժամ, այն ինչ որ ես եմ տեսնում, տանում ա դեպի նրան, որ մաքուր տղե Սերժն ա դուրս գալու, եւ հետո Սերժ Սարգսյանը ժողովների ժամանակ միշտ ասել ա, եկեք, ես քաղաքականության մեջ չկամ, եկեք թույլ տանք մեր երիտասարդ սերունդը, ոմանք ասում եմ ոչ, ամենամեծ ընդդիմությունն ենք մենք հիմա, մենք կվերցնենք, բա թող վերցնեն, այդ ամենամեծ ընդդիմությունը, որը հիմա որ նստած է, շապիկները հակել էին, գնացել էին, Սյունիքի տղաներին հիշում եք, շատ լավ ենք հիշում, հիշում եք այդ տղաները իրանց բերեցին իշխանության, մոռացել են, Չարչյանին մոռացել են, թե փուրը տվեցին, գնացին, այդ մի օրը հական, որ օյ, այդ տղաների մասին իրենք հիշում են, ուժև սյո, մոռաց, հա, ախր իրենք էլ արդարանում են, ասում են, մենք ինչ կարող ենք անել, մենք չենք կարող անմանենք, դուք արեք, այն ընդիպտանք, ամեն աստո, որ թող կոչանեն, մեկն էլ ես գնամ իրանց համար, դատարանների առաջ, բանդի առաջ գնանք պայքարենք, փողս փակենք էս անենք, ինչի համար, իրանք քաղաքական հետապնդման համար, քաղաքական հետապնդում ա իրենց, անօրինական գրեթե նստացրել են, ինչի չեն անում, Ռոբերտ Քոչարյանը ամեն դեպքում ասում էր, որ բարիկադներ եթե կառուցվեն, նա լինելու է այդ պայքարի, այսպես ասած, առաջին շարքերում, կողքին եւ այլն։ Ինչու այդ բարիկադները ի վերջո չեն կառուցվում։ Գիտեք ոնց, ես կարող եմ մենակ մի բան ասել։ Խոսքեր պետք չեն, գործել է պետք։ Այդ լոլոները ես ամեն օր լսում եմ։ Դրա համար երբեմն մարդիկ վիրավորվում են, օհ, երբ որ դու ընդդիմությանն ես քննադատում, դու ավելի ես պնդասնում Նիկոլի տեղը, իա, լուրջ եք ասում, բա դուք ասում եք մենք մանդատ ենք ուզում, հետո փողոցում վեշնի պայքարելու ենք, այդ ուր ա ձեր պայքարը, օնլայն բանը պայքար են սկսել, թուրք արդեն ասնում ա Երևան, օնլայն, համեցեք մեր գրասենյակներ, Ալենի տեղակալ Իշխան Սաղաթելյանը, տեսնես ինձ կընդունի, ես էլ օնլայն պայքար եմ, ասենք շոու ա, մենք մեր հայրենիքն ենք կորցնում, մենք մեր պետականությունն ենք կորցնում, և ես ձեզ ասեմ, որ Մոսկվայում մեր հայերը, որոնք որ այնտեղ Յանդեքս տաքսիները, հիմնականը Յանդեքս տաքսիներն են այնտեղ, ասենք այն տեսակ վախեցած մթնոլորտ ա, ղեկին նստած, եթե պասաժիրա նստում, հա, ներկայանում են որպես վրացի, դուք հասկանում եք ինչ ա կատարվում, օնլայն պայքար։ Լավ, բա հիմա այս իրավիճակում ով է փրկելու ի վերջո այս երկիրը, գոնե այն ինչ մնացել է, հա, եթե այսպես ասած հույս չենք կապում ոչ ընդդիմության հետ, դե իշխանության հետ, գիտեք ոնց, ընդդիմությունը, եթե ցանկանա, երկու-երեք օրում սենց ականջից կբռնի, սենց Աբազի հետ միասին ազգային անվտանգության ծակը կգցեն, բայց նաև այստեղ կա մեկ խնդիր, ես ինքս, որ դուրս եմ գալիս հավաքներին, ես պատրաստ եմ յուրաքանչյուր գործողության,
բայց չկա։ Իսկ ես չեմ գնա կանգնեմ լոլոներ լսեմ։ Ես գիտեմ այո, որ Նիկոլը Դավաճյան է։ Ես գիտեմ այո, որ նրանք սրիկա են։ Այո, ես գիտեմ, որ նրանք թալանչի են, բայց գնամ կանգնեմ, չեմ պատրաստվում այլևս։ Ես ուրիշ, ու սիրտը այլ բանա ուզում, հասկանում եք, գործողություն, փրկենք մեր երկիրը։ Ընդդիմության մտքին տեղ լինի։ Երբեմն ասում են, Ռուսաստանը չի թողնում, տարբեր ուժեր չեն թողնում, լավ, իրենց չեն թողնում, թող համակիրներին ասեն դուրս եկեք, ամբողջ փողոցները կատաստրոֆա արեք, թող ոչ ոք չերևա, ոչ ոք չերևա։ Գուցե նաև այս իրավիճակը կա, հա, որ լավ, Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, գցեցին կաթոռից։ Ինչ ենք անելու մենք։ Չենք գնալու այդ փաստաթուղթը ստորագրենք, չենք համաձայնելու դելիմիտացիա եւ դեմարկացիա։ Շատ բաներ կարող է այլ ձև լինել, շատ բաներ կարող է։ Եթե խելացի մեկը, ես չեմ ասում, սա կգա, նա կգա, իմ համար բոլորը երկրորդական են, իմ համար առաջնայինը, որպեսի շատ արագ մենք փրկենք մեր երկիրը։ Պարզապես այնքան ցավալի աղում վրա հույս դնես, բոլորը ասում են 680 տոլի, 570 հոգի, հա, այդքան ընտրողներ են եղել, 1570,000 ընտրողներ են եղել, իրենք են մեղավոր, լավ, բայց 2 միլիոն նուրա, 2 միլիոն նուրա, որ մենք միշտ մեղադրում ենք, ասում ենք 570,000, լավ, 600,000, 700,000, դրանք են ընտրել, բայց 2 միլիոն նուրա, կամ 1.5 միլիոն նուրա, 50,000 մարդ չեն կարողանում մենք դուրս բերենք, չեն կարողանում դուրս բերենք, այս ազգի մեջ մի թասիբով տղա չկա, չկա, բոլորը Facebook-ում քֆուր գրեն, բոլորը լավ տղա խաղան, կնանիքը չգիտեմ ես ու օսենց, բոլորը Facebook-ով հայրենասեր են, սուտ, բայց պատմությունը ներեցեք, բերեց նրան, բերեց նրան Նիկոլը, օրինակ ես շնորհակալ եմ Նիկոլին, անկեղծ շնորհակալ եմ, ամբողջ աշխարհի առաջ Նիկոլը ցույց տվեց ով է հայը, հայի դեմքը ցույց տվեց։ Ասենք ոնց հիմա, ասենք ոնց է, պատմությունը բերես նրան, որ այս ազգը, այս վայրի ցեղը, որ վերածվել ա, ինքը ուզում ա թուրքի հետ ապրի, որ հայը թուրքի հետ ապրի, եւ խոսքս հիշեք, հեսա տեսեք կանայք թուրքի համար իրակ մազ են պոկելու, պատերազմը երբ որ ավարտվել էր, հրապարակում հիշում եք, Թուրքիայի ավտոբուսները կանգնած, կնանիքը ոն կանայք չէ, կնանիք ճղում էին Թուրքիա գնալու համար, այս չենք մենք, այս չենք մենք, ու դրանց ամուսինները, իրանք տղա է, հիմա տեսեք ձեր կանայք թուրքիաներում ինչ են անում, գնացեք Ռուսաստան, տեսեք ձեր աղջիկները ադրբեջանցիների թուրքերի հետ ինչ են անում, եւ ո՞մ ենք ինչ մեղադրում, ո՞մից ենք ինչ սպասում, ես էլի եմ ասում, լավ, 600,000 ընտրես Նիկոլին, բայց 2 միլիոն նուր են, 2 միլիոն նուր են, թասիբ չկա, դարձել ենք անհայրենիք, ժեղ, Ալիևն ա մեր վրացի ծաղում, Նիկոլն ու Նիկոլի ընտանիքն ա իմ վրացի ծաղում, մենք դրան արժանի էինք, մենք գլուխներներս բարձր հայ ասելով գնում ենք, բայց հիմա այսպես փախ է փախ, ասում են Մոսկվայում մեր հայ վարորդները, որ նստում են, վախենում են, որ ադրբեջանցի կնստեն, ասում են մենք գամարջոբա, մենք վրացի ենք, այսօրան հասցրեց, ու ոչ մի բան, երեք ցույցի տեղից քայլելով հյուսային պողոտայով բարձրանում եմ դեպի տուն, հենտեղ իջել ենք, մենք սառում ենք, հայրենիքի համար կռիվ ենք տալիս, բոլոր ռեստորաններ, կաֆեներ, ընդամենը մեկ փողոց այն կողմ, բացարձակ, ոչ մի բան, իսկ այստեղ ես ինչ կարամ ասեմ, Նիկոլը տղա է, Նիկոլը արժանի ղեկավար է այս ցեղին։ Իդեպ մի հարցում եւս Նիկոլ Փաշինյանը հաջողել է, հա, իր կուր կոլեկտիվը, իր թիմը, այսպես ասած, բավական համառորեն միասնական մնում է, ինչը ընդդիմությանը չի հաջողվում միավորվել, որն է այդ հաջողության գրավականը, հա, իրար գտել են, իրար նման են, մի տանիքից են, նախ այդ յոկոցուկիների հավաքածուն որ կա, հա, ես դրանց յոկոցուկի եմ ասում, իրանք ինձ համար այնքան տհաճ են, որ երկու մի քանի հոգու անուններ գիտեմ, ասենք դդումին դդում գիտեմ, այնտեղ ոչխարագողին գիտեմ, այն մարիխուանա,
Արոյին գիտեմ, Ալյոնա գիտեմ, այդ մի քանիսն է։ Իսկ մնացածին ես չեմ էլ ճանաչում, ասես ցանկություն ունեմ տգետների, գեղցիների, ոչ թե գյուղացի, գյուղացին դա սրբություն է, գեղցիների հավաքածուին, ինչն է համախմբում իրենց, դուք երևի թե ինձանից շատ լավ գիտեք, գումար և պարգևա վճար, և բեյս պրիցիտ, բայց հիշեք, հիշեք խոսքս, ասես Նիկոլը Կապիտուլյանտը, դեք ոնց ասես փուրը տալու դրանց, ու թռնի ինքը, ինքը թռնելու է, թռնելու է ինքը մինչև այս մի քանի գործողությունները, իրանց այս թաթիկը դրել են իր գլխին, իր պապան հոգևոր, Լևոն պապին քոռը, դրել է գլխին, սա ախ պիտի անես, և այլ ուժեր, հիշում եք Սերժ Սարգսյանը ինչ ասեց, ես այդ խոսքերը միշտ իմ ականջինա, որ ասեց, ես Նիկոլին երբեք չեմ պարտվել, ես շատ մեծ ուժերի եմ պարտվել, այո, Նիկոլը, բայց ասեմ ձեզ, ես այնքանով եմ ինձ լավ զգում, որ Նիկոլը չի մարսելու, Նիկոլ ուր ուզում է փախնի, Նիկոլն էլ իր ընտանիքն էլ, ուր ուզում է գնա, Մոնթեն, Մոնթեն, գալու է առաջ, գալու է, չեն վայելելու ոչ մի բան, և ես Արյունը իրենք չեն մարսելու։ Հարցը մնում է, թե այդ ժամանակ Հայաստանից ինչ կմնա, մինչև հասնենք այդ օրվան։ Դե հասկանալի է, դե ես էլ ասեցի, ժողովուրդ չէ, ժողովուրդ չկա, ցեղատեսակի ենք վերածվել, բայց կա մաքուր հայի մի տեսակ, որոնք ասենք վախեցած են, այլ մենք պետք է կոչ անենք այդ զտարյուն հայերին, որ դուրս գանք, թեկուս մի 5-10 հազար հոգի, որ ուզենանք մենք մեր հայրենիք կփրկենք, բայց ցավոք սրտի գիտեք ոնց, Հայաստանը բաժանված է մի քանի մասի, քոչարյանական, սերժական, տեսական, ենական, սուպեր մամային հիշում եք, սուպեր մաման երբ որ վիզը ծուր, գիտեր իրա սերիալներում է եկել նկարվում, կանգնեց ասեց, մենք սպիտակն ենք, դուք սևն եք, իդեպ, ելնելով հա այս առիթից ուզում եմ իրեն հարցնել, այդ քաղաքի տները, այդ ինչի այս ծախել, չոր հիմա ավանում շքեղ առանձնատունա, վերցրել, ասում են արենդայով է, մեկն ասում է գնել է, բայց չգիտես ինչի վախեցած, զենքով է ման գալիս, ինչի այդքան տներ քանդեց, մարդկանց հացերը խլեց, չոր լոլոներ ներկու հատ այգի է սարքել սենց, բացում անում մեջ շուքով, սալյուտները, դուք տեղյակ եք, որ սալյուտները խփել սուպեր մաման։ Հենց ինքը պաստորեն։ Այո, հետո հանել են այդ տեսանյութը, այո, սա է իրականությունը, սա, դրա համար մենք պետք է կոչ անենք, որպիսի այն զտարյուն հայերը, որոնք կան, որ հիմա պարզապես, պահիտակ ես չեմ էլ մեղադրում, հասկանում, որտեղ չեն ընկալում, ինչ է կատարվում, երասխում կրակոսներ ագնում, ենտեղի կանայք ասմեն, հա ինչ անենք, 30 տարի ես եղել, տգետներ 30 տարի, թուրքը Հայաստանի հողում է եղել, եկեք լիշնենք հրապարակ, այն օրը լարել էին մեկի հետևից, ոստիկանին եմ խնդրել, որ մոտենա, պարզվեց, որ իրանցիներ են, բայց արդյոք իրականում իրանցիներ են, ադրբեջանցիները վխտում են, պարսիկիի պասպրտներով։ Իդեպ հիմա ոստիկանը ի վերջո ումն է, հա, մենք վերջերս տեսանք, որ անգամ ձեզ էին բերման փորձում ենթարկել, մենք ընդամենը 3 տարի առաջ փողոցում գոռում էին, հա, ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, հիմա ումն է։ Ոստիկանը Նիկոլինն է, ոստիկանը Թուրքինն է, ես մենակ կարող եմ մի բան ասել, հին գայի տղաներին հանած, ասենք, ոնց են ասում, քաղմասներում աշխատող, հա, ոստիկանները հանգիստ, գայի տղաները, ես նոր, ես Սևու, Սպիտակ, ես Դանիել Իոնիսյան, ես Գոմիկ, բան, ասմա մեջները կան, գիտեք, սրանց մեջ ես պատրուլները, բաները, ես մի գույնի, Սև, Մև, սենց, որ չգիտես ինչ լեզվով եմ խոսում, գեղցի, կարմրաթուշիկ, որտեղից է Դանիել Իոնիսյանը սրանց գտել բերել, ես թույլ տվեք, ես նորից մի բան էլ էլ է ասեմ, ոստիկանը հիմա ես կանդրադառնամ, ոստիկանը այլևս մերը չի, բացի քաղմասում գտնվող աշխատակիցներից, այդ տղաներից, որ դուրս չեն գալիս, մարդկանց չեն բռնում, չեն քաշքռնում, ես չեն անում, ու գայի այն հին տղաներից, ես հիմա Երևանում, որ հին գայի մեքենա եմ տեսնում, գիտեք ոնց եմ ուրախանում,
թող հետ բերեն մեր 5 այի տղաներին, դա իրենք էլ էին մեր անվտանգությունը։ Հələ մա տեսեք էս պատրուլն ինչ անում։ Նա խոսալ չգիտեն։ Եկել են ոնց որ անգամ լինեն իրաց մոր փորը։ Այդմար հիմա ով բանա, մեծանումը միլիցիա դառնում։ Էս ի՞նչ է դարձել այս ազգը։ Ստաբիլ աշխատավարձ պաշտպանության ինչու՞։ Ու ես ձեզ մի հատ բան ասեմ, որ այս պատրուլը նաև իմ իմանալով չի ենթարկվում ոստիկանությանը։ Ասենք եթե այս յոկոցուկիները, այս սրանք են, որ ասում գունագեղ, նայում ես մրտերն էս կան, սաղ մի գույնի, մի բոյի, տգեք, բար մի հատ ակտ են գրում, կեժոմ տևում ա։ Ճանապարհ բացել սրանք չգիտեն, բայց հələ տեսեք քաղաքում ինչ են անում, տերրորի են ենթարկում, կամ սրանց մեքենա քշելը, որ երրորդ արդեն պատրուլի մեքենան են սրանք խփել։ Ասենք հետ բերեք մեր այդ տղեկին, նորմալ գայի տղեկին, պահեն ու պլյուս եցիմ ես ինֆորմացիա ունեմ, որ ասենք եթե ես պատրուլը ինձ կանգնացնում, ասենք են 5 գայի տղաներից եք դուք, զանգում եմ ասեմ ցավը տանեմ, մի հատ կասես օգնեմ, հա զանգում են Դանիելի Օնիսյանի խաբար են տալիս, դուք հասկանում եք ու ո՞նց են բերել, զանգում խաբար են տալիս Դանչոին, Դանչոն ո՞վ ա, որ սրանց բերել ա պատրուլ, ո՞վ ա, կարաք ինձ ասեք, սեքս շոփի խաղալիքները ձեռքը նկարվող չի, իր նմանել, իր գույնի, իր ճիպիզնյակ հալի նմանել պատրուլին ա բերել, խայ, դուք ախր ուզում են նմանվեն Վրաստանին, որ պետք ա գալիս Վրաստանին, ձեռ են, դե գիտեք չեմ, բոլորը, հայաստանցիները բոլորին ձեռ են առնում, իրենք լավն են, ուզում են նմանվեն Վրաստանի պատրուլին, սրանք թերած գեղցիներ են, սրանք խայտառակություն են, ասում ա սրանց որ ընդունում են, ասում են որ ձեզ մեր քրֆեն, ես էլ ձեզ հստակ ինֆորմացիա եմ ասում, հեր քրֆեն, մեր քրֆեն, կուլ եք չեք տալու, ասում են այո, անցած ես, գրողին թե ճանապարհ բացել չգիտես, սա է իրականությունը, Դանիելի Օնիսյանը եթե պատրուլ ա բացում, դուք հասկանում եք մեր երկրի վիճակը ինչ պիտի լինի։ Ով խոսում է իրականության մասին, փորձում են լրացնել, հա, այն ամենը ինչ տեղի ունենում ձեր անվան շուրջ, դա ցույց է տալիս, Facebook-յան արգելափակումից սկսած, բերման ենթարկվելով, դրանից առաջ էլ տեղի ունեցավ մահափորձ, այդ մասին նաև Վարդան Ղուկասյանը որոշակի փակագծեր բացեց, ինչ է կատարվում և կա քրեական գործառուցված, դուք համամիտ եք, որ կոնկրետ անձ է այդ ամենի հետևում կանգնած, թե ոչ։ Տեսեք, երբ որ Վարդան Ղուկասյանը հայտարարեց այդ ամենի մասին, ես պարզապես անգեղծ եմ ասում իմ աչքերից գնում էր, ամբողջ մարմնովս մեկ ես դողում էի, մեքենաս երբ որ երկու անգամ վնասեցին, լու լավ վնասեցին, դրանից հետո երկու անգամ մահափորձ կատարվեց իմ դեմ, այդ բոլոր հրապարակվելը, երբ որ այդ առաջին անգամ վնասեցին, այդ ջարդեցին, բա գործ հարուցվեց ոստիկանությունում, բայց չգիտես ինչու հետո կասեցվեց, ինչ եղավ, որովհետև ասեցին տեսախցիկներ չկա, եւ մեքենայի վրա էլ այդ ժամանակ տեսախցիկ չկար, չեն գտնում, մեքենայի ջարդողին չեն գտնում, ինչքան ժամանակ ճղվում էի, ես գոռում էի, որ մահափորձ, ոչ ԱԱԾ-ներ լսում դրա մասին, ոչ դատախազությունը, ոչ ոստիկանությունը, ձեր չի տալիս, չէ, եւ եկավ մի օր, ես մեկ էլ ամբողջը, ասենք բոլորը Վարդան Ղուկասյանի հետ լայվն են ուղարկում, սարսափած լսում եմ, եւ հենց հաջորդ օրը ես Անժելայի մոտ հյուր էի, հյուր կանչեցին ինձ, ես այդտեղ հաղորդում տվեցի, եթե տվյալ անձը մեղավոր է, ապա պիտի պատասխանատվություն կրի, պարտադիր, պարտադիր, ես ինքս չեմ գնացել, հա, ես անգամ իմ մտքով այդ պատկերացումը չի անցել, որ կարող է տվյալ մարդու անունը հրովի, ես տեսագրությունը ուղարկել եմ դատախազություն, դիմում եմ գրել, որ գործընթացը սկսեք, եթե մեղավոր են, ահա որ խիստ հետևողական եմ լինելու, որ պետք է այս ամենը բացահայտվի և վերջիվերջո սա իմ կյանքի հարցն է։ Սկսել են այդ քննությունը, թե ոչ։ Հա, արդեն սկսել են, հա, դատախազությունից արդեն ինձ զանգել են, մի քանի բաներ ճշտումներ արեցին, այո, արդեն գործը հարուցել են, իսկ ինչ վերաբերվում է իմ Facebook-յան էջի վրա, ես կարող եմ հենց հիմա հանրությանը ցույց տալ, երևի թե մի քանի ամիս իմ Facebook-ը
չկարողանամ աշխատացնել, որով ահավոր գրոհա, դա ինչից եղավ, երբ որ Ալեն Սիմոնյանի տեղակալ, Իշխան Սաղաթելյանի մասին գրառում ես գրեցի, որտեղ են on-line քվեարկություն, չգիտեմ, on-line պայքար են սկսում, համեցեք մեր գրասենյակներ, գրանցվեք, ես արեք, ին արեք, ուտեղ դրել էի, հենց անցավ մեկ ժամ, երևի սպամ էին հավաքվել, տվել, դե գիտեք, որ ճիշտ խոսելը հոշանտություն չի, ասենք ես միշտ ճիշտ եմ ասում մարդկանց դեմքին, իմ համար ով ուզում ա լինի, ես շոպլիկություն չեմ սիրում, ես ճիշտ եմ ասում, բայց միշտ վատամարդ եմ լինում, և սկսում են ինձ վնաս, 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 իմ ասեն մեծ հարցակում այդպես վրա, որտեղ չեմ կարողանում ոչ մի բան անել, էն մի արեք, ես էլ կգամ ձեր մոտից կխոսեմ։ Դուք փորձում էիք պարգևել ժպիտ ձեր բարեգործական հիմնադրամով, ինչ գործունեություն է ծավալում այսօր այդ հիմնադրամը, թե այս քաղաքական թոհուբոհի մեջ այս գործերը մնացին։ Ես եւ իմ գործընկերը Մոսկվայա բնակ երիտասարդ գործարար է, մենք որոշեցինք, որ մենք արդեն 2 տարի է մենք բացեցինք դա Հայաստանում, շատ մեծ օգնություն մենք Արցախ տարանք, եւ հիմնադրամի բացումն ենք մենք մեծ շուքով նշել, ամեն ձևի մեծ օգնություններ ենք տանում, մեծ պլաններ մենք ունենք, երբ որ դրանից հետո սկսվեց պատերազմը, իդեպ մենք հենց այդ պատերազմի ժամանակ մենք Արցախում էինք, որովհետև Արցախում մենք խաղահրապարակներ էինք ուզում բացարձակենք, պատերազմը սկսվեց, հազիվ մեզ տեղափոխեցին Երևան, երբ որ ես տեսա ինչ է կատարվում եւ մարդ իր հայրենիքի համար կռիվ չի տալիս, սովորա նստի եւ ասի մեզ կօգնեք, մեզ կօգնեք, դուք որ տեսնեք ինչքան SMS-ներ են ինձ գրում, ու տղամարդիկ սարսափելը, այն օրը մեկը գրել է 2000 դրամ կարակ ինձ տակ, տղամարդ, ես ժամանակավորապես կասեցրել եմ, ոչ մի գործունեություն չեմ կատարում, ով օգնությունա դվում կամ նամակներ են ուղարկում մեր հիմնադրամին, ուղորդում ենք դեպի ումը որ ընտրել են, Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, ես չեմ պատրաստվում, թող դուրս գան աշխատել, մենք ինչքան դժվարություններով ենք հասել սրան, ինչքան, եւ ի վերջո այս ազգը պիտի աշխատել սիրի, սովորի, то есть սով աշխատել սովորի, ինչքան կարելի ենք նստել մուրանք, մուրանք, գիտեք ոնց մենք էլ ենք երբեմն նեղ պահին դիմում մեր ընկերներին, այնքան ա եղել, ես չեմ ամաչում, ես դիմել եմ իմ ընկերներին, բայց այնպես չի եղել, որ նստեմ մեզ հացի փող կտակ, դեղ կառնեք, երեխե շոր չունի, այն չունի, ես պարտավոր չեմ, եթե դուք հայրենիքի համար կռիվ չեք անում, ես պարտավոր եմ ձեզ պահեմ, ոչ, հայրենիքը փրկեք, չեք անում, նստած տեղից փող եք մուրում, ուրեմն դիմեք ձեր երկրի ղեկավարին, ես չեմ պատրաստվում, ես բաց այդ ասում եմ, ես ժամանակավորապես կասեցրել եմ, ցանկություն չունեմ ոչ մեկին որևից է մի լումա օգնություն տալ, այստեղ իմ համար առաջնայինը իմ հայրենիքի խնդիրն է, սոված կմնան, կուշտ կմնան, մնի պրոստը պլիվաց, իմ հայրենիքի համար թող դուրս գան կռիվ տան, թող սոված դուրս գան կռիվ տան, այն ժամանակ ես էլ կօգնեմ, դու էլ կօգնես, նա էլ կօգնի, բայց նստեն ու մուրան, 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 կամ ծանոթ չունեք, գնամ աշխատանք գտնեմ, ի լուրջ եք ասում, ես ձեզ չեմ ճանաչում, դու ո՞նց եք ձեզ թույլ տալիս ինձ գրում, կօգնես, մեկը լինի մեզ օգնի։ Այսքանից հետո ապագա կա կամ գոնե հույս կա, որ կարողանալու ենք այս վիճակից դուրս գալ։ Եթե ապագա այս պահին չկա, կապիտուլյանտի ասած ապագան սա է իրականությունը, հասնում է Երևանն ու արդեն Երևանում է, դեռ զորքը մտած չի Երևանում, հա, մտած չի, ապագա այս պահին չունենք, ապագան կփայլի այն ժամանակ, որ համախմբված ներկա նախկին, այսինքն նախկին նախկինն է, որ կախվել են նախկին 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 նախկինները, նախկինները համախմբվեն, մի մարդու նման դուրս գանք, ոչ թե լոլո լսենք, այլ դուրս գանք կապիտուլյանտի ականջից բռնենք ուղիղ ԱԱԾ-ի ծակը, ուրիշ ոչ մի, այդ ժամանակ մեր ապագան կլինի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։